Arman. Arman. Arkam Arman. Հանգստացի խնդրում եմ։ Չեմ կարող։ Ես անընդհատ մտքով այնտեղ եմ։ Հեռախոս դու։ Դուրս եկեք իմ տանից։ Հետո ունենց չլինի, որ դու ինքդ ափսոսաս, որ կարող էիր երկու հոգու կյանք բերկել ու չես բերկել։ Հասկացա՞ր։ Ես քեզ խոստացել եմ, որ հենց տեղ են գալու։ Ու ես լինելու է իմ ու քո նոր կյանքի սկիզբը։ Ու քո երազանքներով ինձ էլ փոխեցիր։ Քոնն եմ։ Չեմ թողնի ձեզ բանանը, կանգնի ասում եմ, պապ, պապ մի արա ասում եմ, պապ! Դեմը կտրի! Որնյալ է մեր Իսուս Քրիստոս, ուրը մոտը սլնի ձեզ իրա ոտով անդալու։ Պապ! Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։